Նախագահ Ագն Խաչատուրյանը ստորագրել է գնել Սանոսյանին տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի պաշտոնից ազատվելու հրամանագիրը։ Նախագահը ստորագրել է նաև Վահե Ղազարյանին ներքին գործերի նախարարի պաշտոնից ազատելու հրամանագիրը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսական Ֆրենկ Փալոնի պաշտոնական կայքում հաղորդագրություն է հրապարակվել ըստ որի Փալոնը, որը Բաքվում մասնակցել է ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության մասին շրջանակային կոնվենցիայի կողմերի 29-րդ համաժողովին COP29-ին, բախվել է Ադրբեջանի կառավարության հովանավորած բողոքի ակցիաներին, թե համաժողովի ընթացքում, թե հյուրանոցում։ Նշվում է, որ կոնգրեսականը խուսափել է ֆիզիկապես վնասվելուց միայն ԱՄՆ պետքարտուղարության ջանքերի շնորհիվ։ Ըստ հաղորդագրության, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն արգելել է Փալոնին մասնակցել իր և ԱՄՆ կոնգրեսի անդամների հանդիպման։ Չնայած նրան, որ Փալոնը հանդիպում էր խնդրել ներկայացուցիչների պալատի պատվիրակության անունից, նրան թույլ չեն տվել հանդիպել Ադրբեջանի ղեկավարի հետ։ Ինձ լրացնելու ջանքերը միայն ամրապնդում են իմ վճռականությունը, պայքարելու հանուն հաշվետվողականության, բարեփոխումների և նրանց արժանապատվության համար, ովքեր տուժել են Ադրբեջանի ճնշող ռեժիմի ներքո։ Ես կշարունակեմ պայքարել Բաքվում պահվող հայ գերիների ազատ արձակման, Հայաստանի տարածքային ինքնիշխանության պաշտպանության և Հայաստանի տարածքից ադրբեջանական զորքերի դուրս բերման և տարածաշրջանում վերջնական հանգստություն հաստատող արդար և տևական խաղաղության համաձայնագրի համար։ Արդարադատության միջազգային դատարանը մինչև 2025 թվականի նոյեմբերի 12-ը ժամանակ է տվել Բաքվին և Երևանին ռասայական խտրականության դեպքերի վերաբերյալ փաստաթղթեր պատրաստելու համար։ Այդ մասին ասված է դատարանի X-ի միկրոբլոգում։ Հիշեցնեմ, որ Հայաստանը 2021 թվականի սեպտեմբերի 16-ին միջազգային դատարանում դատական գործընթաց էր սկսել Ադրբեջանի դեմ համաձայն ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին միջազգային կոնվենցիայի։ Բաքուն հակընդդեմ հայցեր ներկայացրել։ Երևանի փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանը ներկայացրել է տրանսպորտի սակագնային փաթեթում սոցիալական տարբեր խմբերի համար նախատեսված առավելությունները։ Նախատեսվում է, որ մինչև 7 տարեկան երեխաների համար հանրային տրանսպորտի ծառայությունը անվճար մատուցվի, դպրոցականների 8-ից 18 կամ 17 տարեկանների համար 20% մատչելի, միակողմանի կամ երկկողմանի ծնողազուրկ դպրոցականների համար անվճար, 63 տարեկանը լրացած թոշակառուների 30%, ուսանողներին անկախ հաշվառման վայրից 15%, միակողմանի կամ երկկողմանի ծնողազուրկ ուսանողներին անվճար, հաշմանդամություն ունեցող անձանց առաջին կամ երկրորդ խմբի կամ նոր դասակարգմամբ խոր կամ ծանր անվճար, պետական խնամքի կենտրոններում, ծերանոցներում կամ մանկատներում գտնվող անձանց անվճար, նպաստառուներին, որոնք համապատասխան կարգավիճակ ունեն և որոշակի աջակցություն են ստանում պետությունից, փարոսի շահառու են 20%, նախկին ԽՍՀՄ հերոսներ, Հայաստանի ազգային հերոսներ, սոցիալական աշխատանքի հերոսներ, մարտական խաչի առաջին և երկրորդ աստիճանի և Փարքի երրորդ աստիճանի շքանշաններով պարգևատրված անձանց, նաև բազմազավակ ընտանիքների ծնողներին, 4 և ավելի երեխաներ ունեցողներին, նույնպես անվճար։ Նոր շարժասանդուղքներ են տեղադրվում Երևանի մետրոպոլիտենի գործարանային և Սասունցի Դավիթ կայարաններում։ Վերջին 2 տարվա ընթացքում մետրոպոլիտենում ենթակառուցվածքների զարգացման համար ավելի քան 6 միլիարդ դրամ է հատկացվել։ Պետության ընդհանուր ներդրումը 308 միլիոն դրամ է։ Երևանի քաղաքապետարանի կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն ՀՕԱԿ-ը շարունակում է կենսունակությունը կորցրած ծառերը փոխարինել առավել արժեքավոր և երկարակյաց ծառերով։ Այդ մասին հայտնում են Երևանի քաղաքապետարանի ծեր բարդիների, թեղնիների և պտղատու մի քանի ծառերի փոխարեն Օրլեցի փողոցում ձիակասկ, ցեղի, պավիա և սովորական տեսակներ են տնկվել։ Արևմտյան արտադրության հեռահար հրթիռներով Ռուսաստանի տարածքին հասցված հարվածները կդիտարկվեն որպես ՆԱՏՕ-ի հարձակում, հայտարարել է Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահ երկրի նախկին նախագահ Դմիտրի Մեդվեդևը։ Այդ դեպքում Կիևին և ՆԱՏՕ-ի օբյեկտներին զանգվածային ոչնչացման զենքով հարվածներ հասցնելու անհրաժեշտություն կծակի, իսկ դա արդեն երրորդ համաշխարհային պատերազմ է նշանակում, նշել է Մեդվեդևը։ Գուցե ծերուկ Բայդենը որոշել է գեղեցիկ ձևով հեռանալ կյանքից, իր հետ տանելով մարդկության մի զգալի մասին, հավելել է Ռուսաստանցի պաշտոնյան։ Թբիլիսիի Մելիքիշվիլի պողոտայում բախումներ են տեղի ունեցել խորհրդարանական ընտրությունների արդյունքների դեմ բողոքների և ներքին գործերի նախարարության աշխատակիցների միջև։ Ոստիկանները փորձել են հետ մղել ցուցարարներին և մաքրել երթևեկելի մասը կիրառվել է արցունքաբեր գազ։ Ցուցարարները դիմադրություն են ցույց տվել իրավապահների վրա, քարեր են նետվել, մի քանի հոգի բերման են ենթարկվել։ Այս պահին ոստիկանությունն ամբողջությամբ ազատել է Մելիքիշվիլի պողոտան իրավիճակը, հանգիստ է այնտեղ նաև ցուցարարների մի մասը, որոնք կրկին ասում են, թե չեն պատրաստվում ծրվել։ Իրավապահներն սկսել են ցուցարարներին ցրել նոյեմբերի 19-ի առավոտյան, նրանց հեռացրել են Իլյա Ճավճավաձեի պողոտայից, որտեղ նրանք երկու օր հանրահավաք էին անցկացնում Թբիլիսիի պետական համալսարանի շենքի մոտ։ Ավելի ուշ ցուցարարները շարժվել են դեպի Մելիքիշվիլի պողոտա, որից հետո իրավապահները կրկին ստիպված են եղել ուժ գործադրել։